Քաղաքաշինության նախարար Նարեկ Սարգսյանը հնարավոր է հրավիրվի վարչական դատարան։ Նարեկ Սարգսյանին հարցակննելու միջոցով անհրաժեշտ է պարզել, թե ինչ չափանիշներից ձելնելով և ինչ մեխանիզմով է մշակվել իր հիշատակված քաղաքաշինական ծրագիրը և որոշվել է այն իրականացնող սուբյեկտը։ Թումանյան 25 շենքի 7 սեփականատերեր դիմել են դատարան ընդդեմ կառավարության, Երևանի քաղաքապետարանի և Ռենշին սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության։ Հետո կողմը պահանջում է առավոտից ճանաչել կառավարության որոշումը և քաղաքապետարանի ու Ռենշինի միջև կնքված պայմանագիրը օտարման գործընթացի վերաբերյալ։ Տեղում նախատեսվում է հյուրանոցային համալիր կառուցել։ Ունենք գույք ու մեր գույքի վերաբերյալ ինչ-որ որոշում է կայացվում, ինչ-որ պայմանագիր է կնքվում, որը հակասում է ստապ տրամաբանությանը, հա։ Հակնկալում ենք, որ նախադեպ կլինի եւ այդ գերակա որոշումը առհասարակ նման իրավիճակների համար, այն էլ հյուրանոցային համալիր կառուցելու համար, որը հետապնդում է շահ ի վնաս բնակիչների չկատարում։ Թումանյան 25 շենքի տարածքը դեռ հանրային գերակշար չի ճանաչվել, փաստաբանը հույս ունի, որ չի էլ ճանաչվի։ Խնդիրը նրանում է, որ պատրաստի Երևան քաղաքի ամենասրտում, կենտրոնում, որ դա լինի, որպեսզի նաև դրամաշրջանառությունն էլ ավելի մեծ լինի, շատ ավելի շուտ հարստանան, նրա մասին է խոսքը, էլի թող հարստանան, բայց այդ իրենց գրպանային շահերը երբանից դարավ պետական շահ։ Գործով կհրավիրվի եւս մեկ դատական նիստ, որի օրվա եւ ժամի մասին կողմերին կտեղեկացվի լրացուցիչ։ Ի դեպ, այսօրվա դատական նիստին պատասխանող կողմը չէր ներկայացել, թեև ծանուցված էր եղել։